Kristallayn, Hamovjur, Patmakan Akhpyurits. 91 թվի փաստաթղթին հղումաներով ասում ես, որ դա Ադրբեջանն է, չէ՞։ Բայց կամավորականներին կանչում էր, որ այդան Ադրբեջանի տարածքում ի՞նչ կռիվ տան։ Հələ ինքը չի մանում, որ այս ամենիչից հետո Հայաստանը վերածվում է, որ պատասխանատվության չի ենթարկվի։ Ալիևն է վերջում իրան պատասխանատվության կանչելու։ Ասել է, դու ես չէ՞ հոկտեմբերի 6-ը ստորագրել, որ սա Ադրբեջանն է, ճիշտ է։ Մենք կարամ իմանամ, բայց 2020 թվականի հոկտեմբերի 6-ին, այդ հայքիրը ինձ որ նույն օրն է, էլի այդ իր այցելությունն է Ստեփանակերտ, զուգատիպությունը դե դիտмам չգիտեմ։ Ինչի՞ է եկել Ստեփանակերտ։ Եկել էր, գնացել էր հրամանատարա շտաբային կետ, ռազմական գործողության պլանների էր ծանոթանում, եկար Facebook-ով գրեցի, որ վաղ ընդեր ռազմաճակատում մեծ ռազմական, այդ չհասկացա, դու եկել էիր Ադրբեջանի տարածքում, Ադրբեջանի դեմ ռազմական գործողություններ էին պլանավորում ու ղեկավարում, բայց իրան չեն հարցնելու այդ հարցը։ Ալիև իրան չի հարցնելու։ Հետա Ալիևի մա ինչ ասում, ասում է Նիկոլ Պաշինյան ինչ որ խոսում է, պիտի գրի ու ստորագրի դրա տակ, չէ՞, պահանջում է այդ հոկտեմբերին դա են ուզում անեն, որ դա դարձեն ոչ թե Նիկոլ Փաշինյանի, այլ Հայաստանի Հանրապետության պարտավորություն։ Որ պահին, որ Նիկոլ Փաշինյանը դրա տակ ստորագրեց, հաջորդ օրը դա չի ուշացնելու, ասելու հլա արիստ, արդեն ստորագրեցիր, չէ՞, որ սա 91 թվից Ադրբեջանն է եղել։ Հələ մա տարի տեսնեմ դու Ադրբեջանի տարածք ի՞նչ գործ ունեիր 2020 թվականի հոկտեմբերի 6-ին։ Եկել էր իմ երկրի տարածքում իմ դեմ կռիվ էին մղում։ Պատասխանատվությանը ներկայացնելու հենց իրեն այդ Հագայի դատարանի կանոնադրությունը վավերացնում են այդ Հռոմի ստատուտը։ Գիտեն թե Պուտինին պիտի կալանավորի, այդ տեյակ չի, որ իրան են կալանավորելու այդ նույն փաստաթղթով։ Միջազգային անցագործը ճանաչելու Ալիևը հենց իրեն։ Չեմ ասում, է Հայաստանի, այսպայն ինքը ի՞նչ է անում Ալիևը, Հայաստանի նախորդ նախագահներին, բոլոր Արցախի հերոսներին, Նիկոլ Փաշինյանի ձեռքով է քրեական պատասխանատվության ենթարկում, սպանել տալի այս պահին, կանգնացնում Հայաստանի դատաների առաջ, որովհետև Ադրբեջանի դատաների առաջ չի կարա կանգնացնի, բայց հաջորդ էտապում նաև Իրանը կանգնացնելու դատարանի առաջ։ Ինքը լե չի հասկանում ում այդ գործ ունի։ Որոշումը պիտի կայացվեր, կա թե չկա, ասել է, չէ՞, հետևեք։ Վիտալի Բալասանյանի։ Շատ լավ, անցեք այս թեմային։ Ուրեմն, նայեք, Վիտալի Բալասանյանը ձերբա կալվել է Արցախում հանրահավաքից իր հանդիպումից 2 օր առաջ, Արցախի հանրահավաքից 1 օր առաջ։ Ես ուզում եմ այդ քրեական գործի նյութերը ես ծանոթ չեմ, մամուլի ասում է 75 միլիոն դրամ մեղվի փեթակի։ Այսինքն հիմա ես ուզում եմ այդ Արցախի իշխանություններին, էլի դա պարզ է, չէ՞, որ դա կոնկրետ ասենք Նիկոլ Փաշինյանը ստից ընդե ո՞նց անում, զանգ Մարայեկին Հարությունյան, ասում է պիտի Վիտալի Բալասանյանին ձերբակալեք, չէ՞, սա պարզ, հիմա ես քան մարդիկ որ ձերբակալվել են, ասենք սրանցից որևէ մեկին քննիչ, նա որոշում կայացրել որ ձերբ, դե դատախազը։ Պարզա չէ՞, որ բոլորի ձերբակալման մասին որոշումները անձամբ ինքնակայացնում։ Հիմա ասես Ղարաբաղ, այս շրջափակման պայմաններում ո՞նց պիտի Արայիկին ասի, Արայիկը դա կազմակերպի, չէ՞։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, էլի Ղարաբաղի այս հիմիկվա խնդիրներ, այս իրավիճակի միջև ամենանից կարևոր հարցը 75 միլիոն դրամի մեղվի փեթակների հարցն է, թե պետական բյուջեից մեղվի փեթակը ու միջոցով են առել, որ պիտի գնան Արցախի հերոսին դիմակավորված անձինք մասկի շոյով ձերբակալեն, ցուցադրական տանեն, որ հələ հիմնավորածել չի այդ կատես բանդը։ Այսինքն այն ինչ էր, որ դուք չեք կարա հրավիրեիք, չէ՞, քրական գործը հարուցեք, կանչեք մարդը վկայություն տալ կամ բացատրություն տալ կամ ցուցմունք տալ, չէ՞։ Այդ դրա անհրաժեշտությունը ինչու՞մ է, որ դու դանում ես հրապարակային ձերբակալելով, հիմա տանում ես կալանքի։ Սա ի՞նչ է նշանակում։ Ես ունեմ Արցախի հերոսների ցանկը։ Այս պահի դրությամբ Արցախի հերոսի կոչման արժանացել են 51 ռազմական, քաղաքական, հասարակական գործիչներ։ Ու որ նայում ես, նրանց մի մասը իհարկե մեծ թվով հերոսներ այդ կոչումը ստացել են 20 թվին ու մեծ մասը հետ մահու։ Դրանից առաջ ով ստացել է Արցախ հերոսի կոչում, այսօր ենթարկվում է քաղաքական հալածանքներ։ Տեսեք, Սեյրան Օհանյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, ուրեմն
Պարքև Սրբազանը դե հիմա գնացել է Ամերիկա, չեմ հասկանում, ասենք դա ինչով է եղել։ Քրեական գործերով են անցնում, Մանվել Գրիգորյանի նկատմամբ էս դաժան վերաբերմունքը, Վիտալի Բալասանյան, Արթուր Աղաբեկյան, այն բանը, ուրեմն Սամվել Կարապետյան, Օգանովսկին, էլի քրեական գործով անցնում, Մովսես Հակոբյանը, չէ, մշտապես գտնվում է հիմա այս դաշտում անընդհատ քաղաքական հետապնդումների բանի ներքո։ Այսինքն սա հասել է այն բանին, Իլհամ Ալիևը, որ Արցախյան հերոսամարտում աչքի ընկած բոլոր գործիչները Նիկոլ Փաշինյանի ձեռքով կանգնեցվում են դատանի առաջ։ Այսինքն Ալիևը պիտի, հիմա ասենք պատկերացնում ես Վիտալի Բալասյան, Ալիևը ոնց բռնի, չէ՞, պիտի հատուկ գործողություն անի մտնեղը։ Սանգում է սրան, ասում է բանը, գալիս ես ինձ հետ հանդիպման, չէ՞, մետ նվեր պիտի բերես։ Չէ՞, ինչ կարա բանում, շեր չէ, ասում է, թե բանին, Վիտալի Բալասյանին ձերպակալի կարթով մը սիր ուներ գետնին պարկասնելով, դիմակներով, բանով, տանին կցեն բան, եղավ, պետի չանես չգաս, եղավ, շեր չէ, հեսա, պետանք ինչ ընկան, առակ, 100%, դասենք, ինչ քրեական գործ, ինչ մեղվի փեթակ, ինչ 75 միլիոն դրամ, այդ ինչ գործա, որ դրա համար պիտի մարդուն այդ ձևով ձերբակալես բան։ Դուք հիշում եք մի անգամ Վիտալի Բալասյանը Երևանում էլ ձերբակալելու փորձ արեցին, այն որ մեքենան կանգնացրել են, ասում են բագաժնիկը բացի, որ խուզարկություն անենք, ինքը թույլ չտվեց բան, տևական ժամանակ ես փողոցում կանգնած չէ, ոստիկանները գնաց է շրջակ, մի տես փորձել Հայաստանում են արել, որ ձերբակալ են։ Սա հատուկ վերաբերմունք է Արցախի հերոսի կարգավիճակ ունեցող մարդկանց նկատմամբ, նրանք փաստոր են ես Նիկոլ Փաշինյանի պատկերացումների, կամ պիտի մեռած լինեն, կամ ենթարկվեն քրեական հետապնդումների, կանգնեն դատանի առաջ, ծա Իլհամ Ալիևի հստակ պահանջն է Նիկոլ Փաշինյանից։ Շատ լավ, հայակվենը շարունակվում է։ Այսօր նորից 2 օրա դե հայակվեի նախաձեռնությունը հնարավոր է իրականացնել միայն աշխատանքային օրերին, աշխատանքային ժամերին, թաղապետաներում, քաղաքապետաներում։ Շատ լավ ցուցանիշներ կա, ես կարծում եմ, որ նախաձեռնողների համար միգուցե դա սպասելի էր, բայց ցուցանիշները շատ տպավորիչ են, այսինքն պահանջվող 50,000 ստորագրությունը, որ պետք է հավաքվի 2 ամսում, 2 շաբաթում դրա կեսը արդեն հավաքվել է։ Սա էլ այն դեպքում, երբ որ ակնհայտ ասուլիսի ժամանակ ներկայացրեցին ուրեմն համակարգողները այդ իրավիճակը, ակնհայտ ճնշումներ, սադրանքներ ստորագրության վայրերում, դեռ քաղաքապետաներ կան, որ մինչև հիմա տեղ չեն հատկացրել դա իրականացնելու համար, պետական աշխատողները գտնվում են տոտալ վերահսկողության տակ, ոչ մի կերպ չեն կարողանում դրան մասնակցել, անգամ այս պայմաններում 2 շաբաթվա ընթացքում արդեն 25,000 քաղաքացիներ մասնակցել են ստորագրությանը։ Ընդ որում, սա բացարձակ ես վստահ եմ, այնպիսի ճշտությամբ է կատարվում այդ գործընթացը, որ ես գործնականում բացառում եմ կրկնակի ստորագրության որևէ դեպք կամ առանց փաստաթղթի ներկայանալու, նրանք տեղում քաղաքապետաների բանի ներկայացուցիչներ կան, որոնք իրենք են պատասխանատու նաև կազմակերպման համար։ Ես ինչ եմ կոչ անում մեր քաղաքացիներին, որպեսզի նրանք, ովքեր դեռևս չեն ստորագրել, ես իհարկե հասկանում եմ, որ աշխատանքային օրերին, աշխատանքային ժամերին դժվար է մարդկանց աշխատավայրից գնալ, բայց ես թվում է կարելի է, էլի բոլորս էլ աշխատել ենք, գիտենք, որ թույլատրություններ տալիս են աշխատավայրից ինչ որ մի ժամով բացակայելու, մոտակա թաղապետաններն էլ, ասենք կենտրոնի թաղապետ, կենտրոնում աշխատող մարդիկ կարան գնան կենտրոնի թաղապետը ու կապ չունի մարդը որտեղ է հաշվառված, ցանկացած տեղ հաշվառված մարդը ցանկացած տեղ կարող է գնալ եւ ստորագրել։ Կոչ եմ անում մեր բոլոր քաղաքացիներին, ովքեր մինչ օրս չեն միացել հայակվել նախաձեռնությանը, անպայման գնան մոտակա հնարավոր ստորագրության վայր եւ իրենց ստորագրությամբ հաստատեն։ Սա մեծ ինչ որ այտենց կարեւոր բան է, բայց այսօրվա մեր օրակարգի ամենակարևոր խնդիրն էս չի, որ մարդը գնաց հանրաքվեին, մասնակցեց, վերջ, էլի մենք բոլոր խնդիրները մեր համարում ենք լուծված։ Ոչ, շատ ավելի կարևոր արդյական խնդիրներ կան։ Սա ոնց որ օժանդակ մի միջոց է մեր վերաբերմունքը, մեր քաղաքացիական դիրքորոշումը արտահայտելու։
բացարձակ օրինական, բացարձակ դրամաբանական, ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ այս օրենսդրական նախաձեռնությունը, որ մտավ պարլամենտ, եթե ԿՊ-ն սրան կողմ չքվեարկեց, ուրեմն իրենք քրեական պատասխանատվության պետք է ենթարկեն իշխանության յուրացման համար, որովհետև իրենց նախընտրական ծրագրով իրենք իշխանության են եկել Ղարաբաղի կարգավիճակը հստակեցնելու օրակարգով։ Այսինքն, եթե իրենք դրանից հրաժարվում են, նշանակում է իրենք զանգվածային խաբեություն են իրականացրել, հաստատում են դա։ Ոնց որ սա բացարձակ օրինական, մեր երկրի սահմանադրությունից, անկախության հռչակագրից, երկրային խորհրդի որոշումներից բխող նախաձեռնություն է, որը ընդամենը փորձ է արվում քրեականացնել մեր պետության շահերին դեմ պետական պաշտոնյաների գործունեությունը։ Կոչ եմ անում մեր բոլոր քաղաքացիներին այս շաբաթվա ընթացքում ներկայանալ ստորագրության վայրեր ազնագրերով կամ նույնականացման քարտերով եւ մասնակցել այս նախաձեռնության։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ անց նորից կլինենք ուղիղ եթերում։